Ես ներդրում եմ արել, հետո Ինչքան եք ներդրել։ Սկզբից դրել էի 50,000, հետո ասեցին դա քիչ է, մինիմումը 500 դոլար պետք է լինի, ավելացրի, դարձրեցի 500 դոլար, հետո անցավ որոշ ժամանակ զանգեցին, թե շահել եմ 1300 դոլար, բայց ստանալու համար պետք է վճարեմ։ Վճարեցի 80,000։ Հետո այդ իրանք սխալ էին ասել ինձ, բանը, տվյալները, որտեղ ուղարկել էի, ասին նորից ուղարկի, մենք այդ քո 80,000-ը հետ կուղարկենք։ Նորից 80,000 ուղարկեցի։ Հետո իրանք չուղարկեցին։ Հետո ուրիշ տեղից զանգեցին, բա 300,000 ուղարկի, մենք քո փողը կտանք, եւ այդպես շարունակ։ Ձեզ մոտ կասկածներ չառաջացան։ Չէ, կասկածներ չառաջացան, որովհետեւ, գիտեք, շատ էի ուզում իմ ներդրած գումարը ստանայի։ Ու միշտ շատ համոզված էի խոսում, որ անպայման վերադարձնելու են իմ գումարը։ Հետո նենց ստացվեց, որ գումարս գնաց, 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 շատացավ։ Ամեն անգամ տարբեր կազմակերպություն պայմանագիր էին գրում, ստորագրում էին այդ իրավաբանները, ովքեր ինձ ուզում էին օգնեին, օրինական ստորագրություններով, բանով։ Իսկ դուք կարդում եք դրա այդ Իհարկե կարդում էի, իրանք օրինակ ուղարկում էին, ես տանում էի, տպում էի, ստորագրում էի, նկարում էի, հետ էի ուղարկում մի քանի կազմակերպություններ։ Դա որ գումար եք շահել, այդ մասին էր այդ պայմանագիրը։ Չէ, իմ կորցրած գումարը հետ բերելու մասին էր։ Ու այդ ձևի գումարս դարձավ 19 միլիոն հայկական դրամ։ Այսինքն 19 միլիոն դուք եք տվել։ Այո։ Բայց միանգամից չեմ տվել, էլի քիչ-քիչ եմ տվել։ Լավ, բայց քանի Հետո ասեցին այդ 19 միլիոնը այդ վերջի կազմակերպությունը Թրամփ իրավաբանական կազմակերպությունն է, Թրամփ, հա։ Այդ ասին դուք բանը հավելվածը բանկի բացեք, մենք տեսնենք որտեղ է հարմար ուղարկենք այդ գումարը, որ բացեցի, տեսան, որ բանկում ես 15 միլիոն փող ունեմ, իմ անձնական փողը բանկում ունեմ։ Ասին չէ, պետք է դա անպայման հանվի, որ ազատ հաշիվ լինի, որ կարողանանք դա ուղարկենք։ Այսինքն իրենք ինչպես են իմացել ձեր բանկա Ես եմ բացել, ես եմ բացել հավելվածը։ Այսինքն դուք հանդիպել եք դեմ դիմաց իրենց։ Չէ, հեռախոսով, ամեն ինչը հեռախոսով, դեմոնստրացիա, չէ, դեմոնստրացիայով միացնում եմ բանը, հեռախոսը։ Իրենք տեսնում են։ Իրենք տեսնում են։ Լավ, բա այս տարիների ընթացքում երբևէ չի եղել, օրինակ, որ Գազպրոմը այդպիսի բան կազմակերպի։ Ձեզ համար դա խնդրահարույց Կազմակերպել է, այս վերջերս էլ կար էլի Գազպրոմի հայտարարությունը։ Չէ, դա երբ որ մի անգամ արդեն խաբեության զոհ եք դարձել, չեք մտածում, որ կարող է դա եւս խաբեություն է։ Ես այդ ժամանակ Գազպրոմը չէր ներկայանում, ներկայանում էր իրավաբաններ, իրավաբանական կազմակերպություններ, որոնք պայքարում են հանցագործության դեմ եւ ինձ օգնում են վերադարձնեմ իմ գումարը։ Հո չեն ասում են գող ենք, քեզանից ավելի շատ են գողանում։ Չէ, բայց դա երևի Ես գալիս եմ 2 տարուց ավել քննչական կոմիտեում գործերս դրված է։ Գալիս եմ, ասում եմ, ես ինչ համարից զանգում են ինձ, սենց բան են ասում, խնդրում եմ միատ ստուգեք, ոչ մեկը ոչ մի բան չի անում։ Դա արդեն կորցնելուց հետո, թե Մինչև կորցնելը, որ տեսնում էի ոչ մի բան չէին անում, ես էլ իմ գլխու էի անում։ Հիմա որ նոր Գազպրոմին նորից հիշատակեցիք, ինչ որ խաղարկության եք մասնակցում հիմա։ Հիմա ոչ մի բանի չեմ մասնակցում, հիմա հնարավորություն չունեմ որ մասնակցեմ։ Դե բայց Հիմա պարտքերս եմ փակում։ Գազպրոմը երբևէ ոչ մի խաղարկություն կամ չի երբեք չի կազմակերպել։ Ընկերոջ ջան, հիմա դուք տենց եք, չէ՞ ասում, բայց 2 տարի առաջ տենց չի եղել։ 2 տարի առաջ խաբեություն չի եղել իբր թե։ Որ խաբեություն չլիներ, ձեր գումարները չէին։ Դե հիմա իմը գիտեք ինչ, ինձ խաբել են, բայց ռեկլամ էին անում, տարիքով հայ կանայք ելույթ էին ունենում, որ ես այսքան փող դրեցի, այսքան շահեցի, այսքան փող դրեցի, այսքան շահեցի։ Դե մտածում ես հայ տարիքով կին է, հիմա ես ոնց կարող եմ խաբեմ ասեմ, դրեցի 100 դոլար, ստացա 5000 դոլար, կասեմ ես դա, կասեմ, ինչքան ինչ ուզում են ինձ ասել, ես կարող եմ սուտ խոսել։ Բայց այդ ընթացքում Տարիքով հայ կանայք։ Իսկ դուք ճանաչում եք այդ կանանց։ Չէ, Միայն տեսել եք հեռախոսով այդ ռեկլամներն էր։ Բայց ինչ իմանաս, որ այդքան խաբեբայություն կա։ Գիտեք ինչ, ամեն մարդ իր արշինով է դիմացին ինչ ա։ Ես այդքան տուժվել եմ, որովհետև ես չեմ պատկերացրել, որ մարդիկ այդքան ստոր են լինում։ Ես դա չեմ պատկերացրել։ Իսկ այդ 19 միլիոն ասացիք տվել եք, երբևէ ստացել եք հետ գումար, որ վստահեցնեն, որ իրենք իրական են, չեն խաբում։ Չէ, որտեղից է, դե պետք է այդ հաշվեհամարին ուղարկեին, այնա հետն էլ 15 միլիոնը տարան։ Դրանից հետո ես էլի եմ տուժվել։ Deliver կազմակերպությունը զանգեց ինձ, ասաց մենք անհատ ինկասացիայով ձեր գումարը ուղարկում ենք նկարներով, այդ արարողությունը, որ գումարը ոնց են օրգանի աշխատողները ֆորմաներով փաթաթում, գումարը հաշվում, ես իմ ինչ անում, ուպակովկա անում, որ ինձ ուղարկեն։ Դրա համար ես մենակ 17,000 փող եմ ուղարկել, 17,000 դոլար։ Դա այդ 19 միլիոնից զատ նկատի ունեք։ Դրանից բացի էլի եմ ուղարկել, բայց մենակ Deliveroo որպեսզի ուղարկի իմ գումարը 17, ինչի եք ծիծաղում, աղջիկներ։ Նրանք շատ, որովհետև ես գիտեմ, որ սահման են անցնում, ես գիտեմ, որ սահման են անցնում, դեկլարացիա են լրացնում, այդ դեկլարացիան գումար արժե, որովհետև Դուք երբևէ այդքան մեծ գումար տալուց որևէ ուրիշ մարդու հետ չեք քննարկել, մենակ եք քննարկել եմ, ասենք իմ ես ընտանիքում մենակ եմ ապրում, քրոջս հետ եմ քննարկել, իրանք բոլորը դեմ են, ես մի տեսակ վիրավորվում էի, որ դեմ են, որովհետև ոչ մի գումար չէր ուզում արդեն ինձ հատկացնել, իմանալով, որ խաբում են, բայց որ ինձ հետ էի խոսում, ես չէի պատկերացնում, այդ աստիճանի խաբում են, Դուք ասացիք, որ կեսից դիմել եք քննչական, որպեսզի Երկու տարուց ավել է 23 թվականից քննչականում եմ։ Բայց ձեռքերը ծալած նստա։ Էս վերջի անգամ այդ ինձ զանգողներից մեկը պատահական ես զանգ ստացա տանը։ Վերցրեցի, ալո ալոյի մասին չի պատասխանում, բայց հեռախոսի մեջ խոսակցություն է։ Պարզվեց, որ այդ մարդիկ, ովքեր որ ռուսերեն խոսում են ու ինձ ասում են, թե իրանք չգիտեմ ինչեր են, Հայաստանում են, Երևան Սիթիում առևտուր են անում։ Խոսակցությունից զգում եմ, զանգում եմ քննիչին, քննիչը չի պատասխանում, 10 անգամ զանգում եմ, հեռախոսը չի վերցնում, գալիս եմ, դիմում եմ գրում, ուղիղ մի ամիս հետո ինձ պատասխանում են այդ գրածս դիմումին։ Եվ գիտեք ինչ են պատասխանում։ Էս ինչ հոդված է, էս ինչ կետով, էս ինչ բանն ա լինում, էս ինչ հոդված է, մի 3 էջ հոդվածների կետերով ինձ պատմություններ են։ Ինչ կարևոր է, ես ձեզ ասում եմ, հանցագործը Երևանում է, փոխանակ ինձ կանչեք այդ րոպեին հեռախոսը, ես միացնեմ, զրուցեմ, դուք ձեր հնարավորություններով այդ մարդուն գտնեք։ Ինձանից մեծ գումար են վերցնում։ Գտնեք այդ մարդուն, այդ մի հոգի չէ, դե ուրեմն խումբ է, կազմակերպված խումբ է։ Իսկ հիմա տեսնում եք, հավանաբար Facebook-ով եք, հա, այդ գովազդները տեսել Գազպրոմի։ Հիմա էլ կան։ Հիմա կա, հա։ Բայց հիմա Հենց հիմա, հենց հիմա չէ, բայց մի երկու ամիս առաջ տեսել եմ նորից։ Այդ հավատում եք, որ իրական է, թե չէ։ Չէ, դե արդեն էլ ուր հավատամ, էլ ուր հավատամ։ Հետո ինձ Կարագյուզյանի տեղը ասեցին, զանգեցին, ասեցին, որ սենց անձնավորություն կա, որ նման խաբեությունների համար պայքարում է, դուք էլ մասնակցեք։ Քննիչներից մեկը զանգեց, չեմ ուզում ասեմ, թե ով է ասել, ինքն ասեց, որ սենց բան կա, գնացեք իրան գտեք։ Քանի որ նշում եք 2023 թվականից այստեղ եք, բայց որևէ լուծում չի տրվել խնդրին, հիմա ինչ հույսեր ունեք։ Դե ես Կարագյուզյանի վրա համոզված եմ, որ ինքը ինչ որ բան կարող է անել։ Ես այս կազմակերպությունից ոչ մի հույս չունեմ։ Ես զարմանում եմ ուղղակի ոնց են ընտրում մասնագետ կիբեր հանցագործության համար մարդ, որ ընտրում են որպես մասնագետ, նախ պետք է բացի անգիր արած հոդվածներից, բացի անգիր արած հոդվածներ, մարդ պետք է ինտուիցիա ունենա, մարդ պետք է ճարպիկություն ունենա, մարդ պետք է կյանքի փորձ ունենա, քնած դժխուհուն, որ նշանակում են քննիչ, ինչ պետք է անի դա։ Ում մասին եք խոսում։ Քնիչի մասին եմ խոսում։ Որ ասում եք դժգոհ է, դրա համար եմ էլի ասում։ Ով է։ Դե հիմա իրանք լավ գիտեն, կասեք իրանք իմանան ում մասին։ Շնորհակալություն։